Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության հայտարարությունը. Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարությունը ուրախությամբ հայտնում է, որ 2022 թվականի մարտի 31-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության երևանյան գրասենյակում տեղի ունեցավ հերթական հանդիպումը Արևմտյան Հայաստանից ժամանած մեր որդիների հետ. Հյուրընկալել էինք Դերսիմից և Տիգրանակերտից ժամանած մեր հայրենակիցներին. Հանդիպման ընթացքում Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ներկայացրեցին նախորդ հանդիպումից 2021 թվականի հուլիս ամսից մինչ օրս ընկած ժամանակահատվածում կատարված աշխատանքների մասին։ Պատմեցին Դերսիմ Հայ պլատֆորմի աշխատանքների մասին և նրանց կողմից Արևմտյան Հայաստանի օժանդակությամբ հրատարակվող Հայ Դերսիմ ամսագրի մասին, որն առայժմ հրատարակում է միայն թուրքերեն լեզվով, քանի որ այդ տարածաշրջանում ապրող հայերը, արևիններն ու քրդերը հիմնականում թրքախոս են։ Բայց շուտով, ինչպես հավաստիացրի մեր քաղաքացիները, Հայ Դերսիմ ամսագիրը կհրատարակվի նաև հայերեն և քրդերեն լեզուներով։ Ինչպես գիտենք, մեր հայրենակիցների մոտ վերադարձը դեպի արմատներն ու ինքնությունը շատ արագ է ընթանում, և նրանք արդեն մեծ պահանջ են զգում լրացնելու բաց թողածնու հնարավորինս շատ առնչվելու սեփականաշակույթի և լեզվի հետ։ Այդ հարցում նրանք շատ մեծ սպասելիքներ ունեն սեփական հայրենիքից ու նրա կառավարությունից։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը մեծ սիրով և պարտականությամբ միշտ կանգնած է իր զավակների կողքին ու պատրաստ է ամեն ինչով օգնելու նրանց։ Հանդիպման ժամանակ քննարկվեցին նաև Թուրքիայի կողմից իրականացված հայերի ցեղասպանության հարցը։ Ինչպես գիտենք, ապրիլի 24-ին ողջ աշխարհում ապրող հայերը նշում են այդ օրն իբրև թուրքական ջարդերին զոհ դարձած 2 միլիոնից ավել զոհերի ոգեկոչման օր։ Մեր եղբայրները ևս կմիանան ոգեկոչման արարողությանը և կնշեն այդ օրը։ Խոսեցինք նաև մի շարք այլ հարցերի ու երկուստեք ծրագրերի մասին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը մշտական կապի մեջ է իր բոլոր քաղաքացիների հետ, անկախ այն բանից, թե որտեղ են նրանք ապրում, ինչ լեզվով են խոսում և ինչ կրոն են դավանում։ Մենք միշտ ուրախ ենք լսել և համատեղ աշխատել բոլորի հետ, ում համար հայրենիքը բարձրագույն արժեք է։